Belarusum հակակառավարական ակցիաների դիվանագիտական առաջին ցնցումը Մինսկի եւ Կիևի միջև Ուկրաինան անորոշ ժամանակով խզել է Բելարուսի հետ դիվանագիտական շփումները եւ հայտարարել, որ ամեն ինչ նախկինի նման կլինի, եթե Բելարուսի հետ հարաբերությունները հեղինակության, քաղաքական եւ բարոյական առումով դադարեն վնասաբեր լինել Ուկրաինայի համար։ Եկեք պատկերացնենք, որ ես վստահ եմ ինքս ինձ եւ ժողովրդի ընտրության վրա։ Ինքնավստահ մարդ եմ, ինչպես բոլորին հանգստացնեմ։ Ես կասեի, մեկ ամսից կլինի նոր ընտրություն, ես կմասնակցեմ, ով ուզում է թող մասնակցի։ Կհրավիրեի առանց բացառության բոլոր միջազգային դիտորդներին եւ ժողովրդին կասեի, խնդրեմ, ընտրեք ում ուզում եք։ Դրանից հետո ոչ մի հարց չէր առաջանա։ Բելարուսի արտգործնախարարությունը պատասխանել է ուկրաինացիներին համարում են եղբայրական ժողովուրդ եւ նրանցից այս բարդ պահին ակնկալում են աջակցություն, ոչ թե խորհուրդներ։ Նոր ընտրությունների մասին Զելենսկիի Ուրթը հունից հանել է Ալեքսանդր Լուկաշենկոին։ Բելարուսի նախագահն ասում է, սա դիվանագիտական պատերազմ է։ Դիվանագիտական պատերազմը մեր դեմ սկսված է, ամենաբարձր մակարդակով։ Մեր հարևանները բացահայտ հայտարարում են նոր ընտրությունների մասին, միջամտում են մեր ներքին գործերին, սկսել են բացահայտ ճնշում գործադրել։ Բելարուսի եւ Ուկրաինայի նախագահները վերջին անգամ խոսել են Բելարուսում նախագահական ընտրություններից առաջ նոր հանդիպում, հեռախոսազանգ կամ որևէ այլ ձևաչափով Զելենսկի Լուկաշենկո շփում առաջիկայում չի սպասվում։ Հանի Ավետյան, ժամը լրատվական։